Բաժանորդ Ագրվելով Շանթ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000+ հիմնադրամին։ Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան էջում հեշտական գրառումն է արել, վարչապետը անդրադարձել է Երակոմ հայտարարության իրագործման առաջնահերթություններին։ Նոյեմբերի 10-ի Երակոմ հայտարարության հետագա իրագործման մեր առաջնահերթությունը հետևյալն է։ Հայտարարություն 8-րդ կետի լիարժեք իրագործումը, ստայդում պետք է տեղի ունենա գերիների, պատանների եւ այլ պահվող անձանց, ինչպես նաեւ մարմինների լիարժեք փոխանակում։ Մեզ համար կարևոր է նաեւ տեղի ունեցած ռազմական գործողությունների գոտում ծավալուն որոնողապրկարական աշխատանքների իրագործումը։ Տարածաշրջանի բոլոր տնտեսական եւ տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակում, ինչը նշանակում է ինչպես Հայաստանի կողմից Ադրբեջանի տարածքով բեռնափոխադրումներ եւ տրանսպորտային հաղորդակցություն դեպի Ռուսաստան եւ Իրանի Իսլամական Հանրապետություն, այնպես էլ Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքով բեռնափոխադրումներ եւ տրանսպորտային հաղորդակցություն դեպի Նախիջևան։ Կրկին ուշադրություն եմ հրավիրում այն փաստի վրա, որ նոյեմբերի 10-ի հայտարարության մեջ չկա ոչ Մեղրի, ոչ էլ Հայաստանի Հանրապետության որևէ տարածքի առնչությամբ միջանց կարտահայտություն։ Հայաստանից դեպի Ռուսաստան եւ Ադրբեջանից դեպի Նախիջևան հաղորդակցության երթուղիների ընտրությունը առանձին քննարկման թեմա է, որի արդյունավետության կարևոր պայմանը գերիների, պատանների, այլ պահվող անձանց զոհվածների, մարմինների փոխանակման, ինչպես նաեւ անհետ կորածների որոնողական աշխատանքների ծավալների եւ արդյունավետության բարձրացումը։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը դատապարտելի է համարում գերիների հարցը քաղաքականացնելու խնդիրը տարածքային որևէ հարցի հետ կապելու կամ քաղաքական նկատառումներով օգտագործելու ադրբեջանական իշխանությունների ակնհայտ փորձերը։ Մարդու իրավունքների պաշտպան Թաթոյանը հանդես եկել հայտարարությամբ կետարկետ թվարկելով իր մոտեցումները խնդրի առնչությամբ։ Ադրբեջանցի զինվորականների կողմից գերեվարված բոլոր հայ զինծառայողները պետք է ազատ արձակվեն ու վերադարձվեն Հայաստան։ Դա պետք է արվի անհապաղ ու առանց որևէ նախապայման եւ վերջ։ Բացարձակ անընդունելի է, որ 2020 թվականի նոյեմբերի 10-ի Երակոմ հայտարարության 8-րդ կետում չկա կոնկրետ ժամկետ, կապված գերիների կամ այլ կերպ անազատության մեջ գտնվող անձանց փոխանակմանը կամ վերադարձին, բայց սա չի նշանակում, որ Ադրբեջանի իշխանությունների համար թույլատրելի է մարդու իրավունքների միջազգային պահանջների ու մարդասիրական պայմանավորվածությունների անընդհատ խախտումը։ Արհեստական ձգձգվում է գերիների վերադարձը, չի հայտնվում նրանց իրական թիվը ու նույնիսկ փորձեր են արվում ներկայացնել իրական թվից նվազ թվականակ։ Այդ ողջ ընթացքում շարունակվել է նրանց նկատմամբ խոշտանգումն ու անմարդկային վերաբերմունքը, այդ մասին վկայող տեսանյութերի նպատակային հրապարակումը, խոչընդոտվում է զոհվածների մարմինների փոխանակումը ու այլն։ Ադրբեջանական իշխանությունների հայտարարությունները, թե գերության մեջ գտնվող մեր հայրենակիցները ոչ թե ռազմագերիներ են, այլ ահաբեկիչներ են ու ձերբակալված են, կոպտորեն ոտնահարում են հետպատերազմական մարդասիրական գործընթացը եւ մարդու իրավունքները պաշտպանող միջազգային պահանջները։ Այդ հայտարարություններն ուղիղ հակասում են նաեւ 2020 թվականի նոյեմբերի 10-ի Երակոմ հայտարարության 8-րդ կետի պահանջներին։ Նրանք կարգավիճակով գերի են եւ վերջ։ Նույնությամբ բոլոր պահանջները պետք է տարածվեն նաև զոհվածների մարմինների փոխանակման և անհայտ կորածների որոնողական ու փրկարարական աշխատանքների նկատմամբ։ Որոնողափրկարական աշխատանքների արդյունքում Հադրութի շրջանի մարտական գործողությունների թութակներ տեղամասից Խցաբեր տանող ճանապարհի 5-րդ կիլոմետրի հատվածում հայտնաբերվել է 6 զինծառայողի աճյուն, զոհված զինվորների մոտ պահպանված զինվորական գրքույկների միջոցով պարզվել է նաև նրանց ինքնությունը։ Ընդհանուր առմամբ այսօր հայտնաբերվել է 1194 աճյուն, այսօր որոնողական աշխատանքները շարունակվել են Հադրութի, Ջաբրայելև, Ասկերանի ենթաշրջանի հատվածներում։ Այս մասին տեղեկացրել է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Էջմիածնի զորամասերից մեկի Զանգելանի տարածք մարտական գործողությունների մեկնած և մինչ օրս անհետ կորած համարվող զինծառայողների ծնողներն ու հարազատները հավաքվել են Էջմիածնի այդ նույն զորամասի դիմաց։ Նրանք պնդում են, որ այնտեղ կմնան կգիշերեն այնքան ժամանակ, մինչև իրենց տղաների վերաբերյալ հստակ տեղեկություններ չունենան։ Ծնողները բողոքի ակցիան սկսել են 3, հետո դադարեցրել են, այսօր կրկին հավաքվել են, պատրաստվում են խարույկներ վառել և վրաններ ամրացնել։
տեսնենք, որ այդ զորամասից անհետ կորած էին համարվում 41 զինծառայողներ։ Նրանցից մեկը արդեն Հայաստանում է, Ադրբեջանում էր գերուկ արքավիճակով։ Ծնողները վստահեցնում են, որ այդ խմբից եւս 22 տղաներ դարձյալ Ադրբեջանում են գերության մեջ, հարազատները նրանց տեսել են համացանցում տարածված տեսանյութերում։ Իսկ 18 զինծառայողներից ընդհանրապես տեղեկություններ չունեն արդեն 81 օր։ Բողոքի ակցիան իրականացնող ծնողների խոսքերով դեկտեմբերից Ստեփանակերտում որոնողական խմբեր են ստեղծվել, որոնցում նաև իրենցից ներկայացուցիչներ կան։ Ամանորի նախաշեմին զորամասի հրամանատար Հարսեն Աբգարյանը հեռացել է խմբից և վերադարձել է Էջմիածին։ Ծնողները պահանջում են նաև, որ վերջինս կրկին միանա խմբին, որպեսզի որոնողական աշխատանքները առավել ակտիվ շարունակվեն։ Մարմինների դուրսբերման աշխատանքը պիտի կատարվի, որովհետև այնտեղ տրակտորով պիտի գործը ընթանար։ Հիմա տրակտորը պատրաստ սպասում է, ծնողներն էլ այնտեղ սպասում են հարազատները, որ մարմինները հանեն, էլ չընկնեն այս կողմ այն կողմ, միանգամից տանեն մարմինների ճանաչողական աշխատանքները կատարեն։ Հիմա ինքը եկել է այստեղ, նրանք էլ սպասում են ու Ստեփանակերտի պատկան մարմիններ, ովքեր որ կազմակերպում են աշխատանքները, հրամանատարին են ուզել, հիմա այստեղ տեղակ են պահում, նայել ասում են գնալը անիմաստ է։ Ինչի համար անիմաստ է։ Չգիտենք, իր կարծիքով անիմաստ է, որ ինքը պիտի ներկա լինի իր զինվորների մարմինների դուրսբերման աշխատանքներին։ Պատրվակով է։ Եկել են նոր տարի անելու, ինչի՞ եկել։ Հիմա մենք պատրաստ ենք, ինչ իրավիճակում էլ մեր երեխաներից, մեր զինվորներից պատասխան բերեն, ինչ կարգավիճակում են, մենք պատրաստ ենք ընդունելու։ Գոնե մի նշուլ, մի լուր ասեն մեզ։ Մենք էլ պահանջում ենք, որ ինքը գնա հասնի այնտեղ տղաներին, եթե պետք է այստեղից էլ կմիանան մարդիկ, որ գնա տեսնեն այդ աշխատանքները ինչ ընթացքը ունենալու։ Արսեն ամեն մեկին մի բան ասում, ոնց որ հեքիաթ պատմի, մի խոսքով խուսափում է ինքը իր պատասխանատվությունից, ինքն էլ Նշանյան Վարդաններ, մեզ կանչեցին, ասեցին եկեք զորամաս, մենք ձեր հարցերի պատասխանը կտանք, երեկ եկանք հավաքվեցինք այստեղ, մինչև կեսգիշեր, ոչ պատասխանեցին, ոչ էլ հարկամարեցին, գային գոնե մի երկու բար փոխանակենք, տեսնենք հարցին ինչ լուծում պիտի տվացվի։ Հիմա մեր կարևոր խնդիրն է, որ դիերը դուրս բերեն, ըստ դրանով, եթե արդեն որոշվի, թե ով է զոհված, ով չէ, հետո արդեն կսկսեն հետաքննությունը, ասենք գերիվարվածների, անետ կորածների։ Այսօր հնդիմադիր մի խումբ գործիչներ հավաքվել են արտարադատության նախարարության առջև, պահանջելով ներկայացնել հունվարի 11-ին Մոսկվայում ստորագրվելիք փաստաթուղթը։ Այն որ փաստաթուղթ գոյություն ունի, տեղեկություններ ստացել են Telegram-յան ալիքներից, նրանք նշել են, որ իրենց չեն բավարարել մինչ այդ եղած հերքումները։ Որոշ ժամանակ անց շենքից դուրս եկել արդարադատության նախարարն ու վերահաստատել է իր պնդումը, նշելով, որ նման փաստաթղթի գոյության մասին խոսք չի եղել կառավարությունում։ Իրականում մենք մեծ հաշվով այլ տարբերակ չունենք, որովհետև այն լուրերը, որ սկսած Երևանից տարածվում են, եւ այսօր առանձին անուղակի ապացույցներով ինչ որ առումով նաեւ հաստատվում են, ցույց են տալիս, որ մենք իրավունք չունենք այս պահին լռել, եւ մենք պարտավոր ենք եւ այդպես էլ անում ենք պարզաբանումներ պահանջել առաջի հերթին արտարադատության նախարարությունից այն մասին, թե արդյոք այդ փաստաթուղթը, որի մասին խոսք է գնում, արտարադատության նախարարությունում գտնվում է, թե չի գտնվում, եւ այն պարզապես մեկ նախադասությամբ հերքումը, որ ես այսօր առավոտյան ծանոթացա, ամենևին բավարար չի, այսպես շակերտավոր ձևակերպեմ, դրա համար, որ մենք հանգստանանք, ասենք լավ, ուրեմն այդ լուրի իրականությունը չէր համապատասխանում։ Մենք հենց այստեղից հայտարարում ենք, որ արտարադատության նախարարությունում աշխատող գործընկերները լրիվ հնարավորություն ունեն իջնել ներքև եւ մեր աչքերի մեջ նայելով փորձեն հերքեն այդ գնալով ավելի շատ ճշմարտանման դարձող լուրը։ Մենք իրավունք ունենք ունենալ այդ փաստաթղթի տեքստը եւ հասկանալ, թե ինչ է կատարվում եւ հասկանալ, թե ինչ է մեզ սպասվում, այլ ոչ թե օրինակ շուրնուղ գյուղի բնակիչների պես մի օր քնենք, մի օրը զարթնենք, հասկանանք, որ գյուղը այլևս մեզ չի պատկանում։ Կարծեք թե կապ է տրվում այդ ստանձնվելիք պարտավորության եւ ռազմագերիների վերադարձի հարցի միջեւ։ Հարգելիներս, բա այդ դեպքում նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ինչի մասին է։ Ադրբեջանը շարունակում է պահել ռազմագերիներին, այսինքն նոյեմբերի 9-ի համաձայնությունը
ընդունում ենք, որ չի կատարվել եւ չի կատարվելու եւ նոր պահանջներ են դրա համար դրվելու։ Այս բոլորը նոր հարցեր են, որոնք որ ել ավելի կարեւոր են դարձնում մեր պահանջը հրապարակել ստորագրման ենթակա փաստաթուղթը։ Ինքը պետք է անցնի սահմանադրական դատարանով, ինքը պետք է ազգային ժողովի կողմից վավերացվի։ Հետևաբար, եթե կա այդպիսի փաստաթուղթ, դրա բովանդակությունը ծանոթանալուց հետո, ի վերջո կհասկանանք Հայաստանի Հանրապետության որ տարածքներն են պատրաստում հանձնել։ Կամ արդյոք չի պատրաստում հանձնել։ Ես եւս մեկ անգամ վերահաստատում եմ, որ արդարադատության նախարարությունում որևէ պայմանագիր չկա։ Տարածվածը ուղղակի ապատեղեկատվություն է, չի համապատասխանում իրականությանը, եւ ես կոչ եմ անում բոլորիդ մեր քաղաքացիներին, նաեւ այստեղ հավաքված մեր քաղաքացիներին, մեր լրագրողներին նոր ոճայի հայտ եկե, ինչ որ Telegram-յան անհայտ ծագման ալիքների միջոցով ապատեղեկատվության տարածում, որի վրա նաեւ հետո տարածում են մեր մյուս զանգվածային լրատվության միջոցները, եւ հասարակությունում առաջանում են հուզումներ, առաջանում են սխալ տեղեկությունների հիման վրա անհանգստություններ, եւ ես կոչ եմ անում ուղղակի չհավատալ, չվստահել նման ալիքների տարածած լուրերին, որպես կառավարության անդամ դուք նման փաստաթղթի լավ դեր արդարադատության նախարարությունում չէ։ Տեղյակ եք թե չէ, արդյոք կա պայմանագիր կամ այլ փաստաթուղթ, որ նախատեսվում է հունվարի 11-ին ստորագրել Մոսկվայում։ Դուք լավ գիտեք, որ եթե կլիներ միջազգային պայմանագիր, ես որպես կառավարության անդամ տեղյակ կլինեի նման միջազգային պայմանագիրը։ Որտեղ դուք երկեցիք արդարադատության նախարարությունում փաստաթղթի արդարացում։ Բայց ես ինչ ուրիշ ինչ կարող եմ հերքել։ Կառավարությունում, կառավարության շրջանակներում չի քննարկվել որևէ նման հարց, ես որևէ նման տեղեկատվություն, որևէ նման պայմանագրի մասին չունեմ։ Միացյալ Նահանգներում քաղաքական աղմուկը մնում է լրատվամիջոցների առաջին էջերին։ Թրամփի հակառակորդները նրան ժամանակից շուտ նախագահական պաշտոնից հեռացնելու կոչ են անում եւ քայլեր ձեռնարկում։ Թրամփը փորձում է շտկել իրավիճակն ու հաշտեցման կոչ անում, նույնիսկ դատապարտում է իր կողմնակիցների կապիտոլիումի վրա հարձակումը։ Տոլյումի պաշարումից ու անկարգություններից հետո Վաշինգտոնում անվտանգության աննախադեպ միջոցներ են ձեռնարկված։ Միացյալ Նահանգների գործող նախագահ Դոնալդ Թրամփի հակառակորդները պահանջել են նրա անհապաղ հրաժարականը։ Ընտրված նախագահ Ջո Բայդենը կապիտոլյումի գրավման փորձը անվանել է Թրամփի կողմից դեմոկրատական ինստիտուտների նկատմամբ հարձակումների կուլմինացիա։ Ես կուզեի ասել, որ նման բան չէինք սպասում, սակայն դա սխալ կլիներ։ Վերջին 4 տարիներին մենք այնպիսի ղեկավար ենք ունեցել, որը մերժել է ժողովրդավարության ու օրենքի գերակայությունը։ Բայդենն ասել է, որ այս իրադարձությունները նաև ցույց են դրել իրավապահ մարմինների երկակի ստանդարտները։ Համեմատելով այս ամռանը ցուցարարների նկատմամբ խիստ մեթոդների կիրառումը եւ այժմ Թրամփի կողմնակիցների գործողությունների դեպքում ոստիկանության անգործությունը։ Նրանք ցուցարարներ չէին, նույնիսկ մի փորձեք նրանց ցուցարարներ անվանել։ Դա խռովարարների ահաբեկիչների բանդա էր։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի ղեկավար Նենսի Փելոսին էլ ասել է, որ օրենսդիրները պետք է անհապաղ որոշում կայացնեն Թրամփին նախագահի պաշտոնից հեռացնելու մասին։ Միացյալ Նահանգների նախագահը զինված խռովությունն արել է ընդդեմ Ամերիկայի։ Իրավիճակը մեզնից անհապաղ գործողություններ է պահանջում։ Նա ունի 13 օր, այդ օրերից ցանկացածը կարող է մղձավանջ դառնալ Ամերիկայի համար։ Այս տեսակետի հետ համաձայնել է նաև Սենատում դեմոկրատների ղեկավար Չակ Շումերը։ Նա ասել է, որ եթե սահմանադրության 25-րդ ուղումը գործի չդրվի, ապա կոնգրեսում իմպիչմենթի գործընթաց կսկսվի։ Նախագահը չհրաշալել է իշխանությունը եւ ամբողջին ուղղորդել Ամերիկայի Միացյալ Նահանգների օրինական ընտրված ներկայացուցչական մարմնի դեմ։ Դա ակնհայտ իրավախախտում է, որը իմպիչմենտի է բերում։ Ներկայացուցիչների պալատում դատական իշխանության ներկայացուցիչը եւս անհապաղ իմպիչմենտի կոչ է արել։ Դոնալդ Թրամփի գործողությունները քննադատել են նաեւ հանրապետական կուսակցության մի քանի անդամներ։ Ինձ համար շատ դժվար է, որ իմ ընկեր նախագահը, որը միշտ մտածում է հետևանքների մասին, թույլ տվեց այդ իրադարձությունները։ Նրա նախագահական շրջանը մեծապես հենց այդպես կհիշվի։ Նա ինքն իր ոտքին կրակեց։ Նա շատ հեռուն գնաց։
Դոնալդ Թրամփը ամեն դեպքում փորձել է ստեղծված իրավիճակում որոշակի հետ քայլ անել եւ մեղմացման գնալ։ Նա ինքն է ելույթ ունեցել եւ դատապարտել իր կողմնակիցների կապիտոլիումը գրոհելու քայլերը եւ հաշտեցման կոչ է արել ամերիկացիներին։ Ինչպես բոլոր ամերիկացիները, ես զայրացած եմ բռնությունից, անօրինությունից եւ ստեղծված մղձավանջից։ Ամերիկան եղել է եւ միշտ կլինի օրենքի ու կարգուկանոնի երկիր։ Ես շարունակում եմ հավատալ, որ մենք պետք է բարեփոխենք մեր ընտրական օրենսդրությունը, ապահովելու վստահություն բոլոր հետագա ընտրությունների համար։ Կոնգրեսը հաստատել է արդյունքները եւ նոր վարչակազմ իշխանության կգա հունվարի 20-ին։ Ես հիմա կկենտրոնանամ իշխանության սահուն անթերի փոխանցման վրա։ Ժամանակի ներկա պահը պահանջում է ապակինում եւ հաշտեցում։ Սրանով հանդերձ Թրամփի վարչակազմի մի քանի ներկայացուցիչներ, այդ թվում ֆինանսների, կրթության նախարարները եւ կապիտոլիումի ոստիկանապետը հրաժարական են տվել։ Կոնգրեսի շենքում տեղի ունեցած անկարգությունների հետ կապված իշխանությունները մեղադրանք են առաջադրել 55 անձի, իսկ մինչեւ իր նախագահության վերջը նախագահ Թրամփը զրկված կլինի Facebook-ում գրառումներ անելու հնարավորությունից։ Քրիստիան Լագուլյան, Հորիզոն։ Աշխարհի 5 պետություններ կոչ են անում պատասխանատվության ենթարկել Իրանի իշխանություններին ուկրաինական Boeing-ի 2020 թվականի հունվարին տեղի ունեցած վտարի համար։ Ուկրաինայի, Կանադայի, Մեծ Բրիտանիայի, Շվեդիայի և Աֆղանստանի համատեղ հայտարարության տեքստը այսօր տեղադրվել է ուկրաինական արտգործնախարարության կայքում։ 5 պետությունների ներկայացուցիչները, որոնց քաղաքացիները զոհվել են ավիավթարի հետևանքով, նաև պահանջում են, որպեսզի պաշտոնական Թեհրանը ներկայացնի 1 տարի առաջ տեղի ունեցած ավիավթարի համապարփակ պատկերը։ Ուկրաինական միջազգային ավիաընկերությունների Թեհրանի և Չվերթը իրականացնող օդանավը Իրանի հակաօդային պաշտպանության ուժերի կողմից սխալմամբ խոցվել էր 2020 թվականի հունվարի 8-ին։ Ավիավթարի հետևանքով զոհվել էր 176 մարդ։ Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Այաթոլա Ալի Խամենեին արգելել է կորոնավիրուսի պատվաստանյութի ներմուծումը Մեծ Բրիտանիայից և Միացյալ Նահանգներից։ Այդ մասին ասել է հեռուստաուղերձի ժամանակ։ Այժմ Իրանը իր սեփական պատվաստանյութն է մշակում, որի առաջին խմբականակը փորձարկվել է կամավորների վրա։ Միաժամանակ նա հայտարարել է, որ իրանական հրթիռները ի վիճակի են խոցել ամերիկյան օդանավերը, եթե նրանք հատեն իրանական սահմանը։ Եվրամիության կառույցները վավերացրել են ամերիկյան մոդեռն ընկերության ստեղծած պատվաստանյութը կորոնավիրուսի դեմ կիրառելու որոշումը։ Նիդերլանդները կլինի առաջին երկիրը, որը կստանա այդ պատվաստանյութը։ Թույլտվությունը տվել է դեղամիջոցների եվրոպական գործակալությունը, որը երկու շաբաթ առաջ թույլատրել էր նաև ամերիկյան Pfizer և գերմանական BioNTech ընկերությունների համատեղ ստեղծած պատվաստանյութի կիրառումը։ Հայաստանում անցած 1 օրում գրանցվել է կորոնավիրուսի 361 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների մոտ 21%-ը, գրանցվել է 8 վարակագրի մահվան դեպք, 1-ը այլ պատճառով, այսպիսով մահացածների ընդհանուր թիվը հասել է 3604-ի, որից 696-ը այլ պատճառներով։ Այսօրվա դրությամբ Հայաստանում հաստատված հիվանդը համարվում 9850 մարդ։ Այսքանը կհանդիպենք ժամը 20-ին։
Բաժանորդագրվելով Շանթ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000+ հիմնադրամին։